ես կապես շատ ուրախալի եմ, որ այսօր այսքան մարդ հետաքրքրված եղել է, հատկապես որ այդքան երիտասարդներ կան։ Եթե հիշում եք, մենք անցյալ տարի սկսեցինք կոմպոզիտորների հետ հանդիպման շարքը և սկսեցինք Բարո Մանսուրյանի հետ, Իկրամ Մանսուրյանի հետ, և ուրախ եմ, որ այս տարի նույնպես 2010-2011 տարեշրջանի համար մենք սկսում ենք այս հանդիպում Բարո Մանսուրյանի հետ։ Վստահ եմ, որ այսօր իսկապես շատ հետաքրքիր մենք գիտելիքներ ենք ստանալու, մի քանի օր առաջ Բարո Մանսուրյանի դան էինք և այս ամեն ինչը, որ այսօր ինչ որ պետք է ներկայացվի, համարոտ մենք ամփոփել ենք, ես անցանք ենքամփան եմ սովորել։ Այսօրվա մեր երեկոյի ընթացքին ես ուղղակի ուզում եմ գարկա ասել, մենք պետք է լսենք ռեքվիեմից դարբեր կոմպոզիտորների ռեքվիեմների հատվածներ, և Բարո Մանսուրյանը պետք է ներկայացնի իր ռեքվիեմը, որ նոր է գրել և շուտով պետք է կատարվի Գերմանիայում։ Շնորհակալություն, որ այստեղ եք, և վերջում, եթե մենք ժամանակ ունենանք, պետք է նաև առիթ տանք, որ դուք հարցեր ուղեք պրոֆեսիոնալ մասնակիտական Բարո Մանսուրյանին։ Շնորհակալություն ձեզ, հարգալում։ Բարև ձեզ, ես այն ինչի մասին, որ ուզում էի ձեզ հետ կիսվել այսօր, դրա հետ ապրել եմ 10 տարուց ավել, վերջին մի քանի տարին շատ ավելի ինտենսիվ։ Սա ռեքվիեմի ժանրն է, որ իր մեջ ունի պարզաբանման, ճշգրտման, ճանաչողության հսկայական ծալքեր, հսկայական ծալքեր։ Ամի ժանր, որ գոյություն ունի շուրջ 500 տարի, և 600 տարի։ Եվ այս տարիների ընթացքին տարբեր երկրներում, տարբեր կոմպոզիտորական դպրոցների կողմից հղկվել, մշակվել, երգվել է ամենապարզ ձևերից մինչև ամենահարուստ, շքեղ ձևերը, գեղարվեստական միջոցները նույնպես, արտահայտչության ձևերը նույնպես, մեծ ճանապարհ են անցել, և այս ամբողջի մեջ կողմնորոշվելը շատ կարևոր է եղել ինձ համար, շատ կարևոր, որովհետև ես պիտի փորձեի հայ երաժիշտս լատիներենով երգել այս ավանդական տեքստը։ Ավանդական և եկեղեցու կողմից հաստատված տեքստը։ Նախ պետք էր տեքստը ինքնին բացել, գտք ես համար պետք է բացես, ինչ է սա, ինչ է տերանդունում այս մասերի մեջ, ինչն է երկվում, որ կոմպոզիտորական դպրոցը որ հատվածի վրա է առավել կենտրոնացել, սա այս հարցերի մեջ մտնելը այնքան հետաքրքիր մի աշխարհ է բացում քո առաջ, այնքան հետաքրքիր, թե ինչպես սկսվեց ռեքվիեմը, ամենաառաջին օրինակները, մի անսովոր հետաքրքիր արտահայտչականությամբ, և ինչպես այս արտահայտչականությունը հասավ տարիների ընթացքին, դարերի ընթացքին, ուր հասավ, որին հետևել, որն է առավել մեզ մոտ հայերիս, մենք ինչպես կերքեինք սա սրանցից, որ մեկն էր մեզ։ Ես պետք է ասեմ ձեզ, որ ռեքվիեմի մեջ առասարակ եկեղեցու ներսում շատ որոշակի տեղ ունի այն ատրիբուտները, որոնցով ներկայանում է թատրոնը, արտասանական
արտահայտական խոսք։ Իրադրությունների հաջորդականություն, հոգեբանության դրսևորումներ մարդկային, ամենասուր իրավիճակի հետ կապված հոգեբանական արտահայտություններ, մարդու ամենասուր հոգեբանական վիճակի հետ կապված արտահայտություններ, եւ այս կարգի բաներ եկեղեցին դարերով մշակել է, եւ եկեղեցու հետ կապված երաժիշտները հրաշալի թերապետել են այս հղկված միջոցներին, լսարաններ շնչելու, խոսքը տեղ հասցնելու, խոսքը հիշողության մեջ երկար պահելու. Այս ավանդույթները խոսքից մինչև երաժշտություն մի տարածքի մեջ են, սրանք նույն հարթության տարբեր երեսներն են, երաժշտական արտասանություն եւ խոսք արտասանություն իրար հետ շատ սերտ կապի մեջ են, եւ հաճախ հետաքրքիր է տեսնել, թե ինչպես է այս կամ այն խոսքը գերմանացի երաժշտի մոտ այսպես արտահայտվում, ֆրանսացի մոտ այնպես, անգլիացու, կորսիկացու մոտ, եւ հայերիս մոտ, եւ մարոնիտների մոտ, քրիստոնյա արաբների, լատինամերիկացիների մոտ, որ նույնպես լատիներեն տեքստն են երգել, մեր պարագային հայերենով է անշուշտ, բայց խոսքը այս պահին հոգեբանության մասին է, եւ մնացած այն բոլորի մասին, որը խոսքը արտահայտություն է դառնում երաժշտության ճանապարհին։ Հիմա մեծ քանակությամբ ուսումնասիրություններ կան, եւ ավելի ու ավելի է ուսումնասիրվում դասական եվրոպական երաժշտության հետ կապված արտասանական խոսքի նրբերանգները, արտահայտականությունները երաժիշների մոտ, որոնք ծառայել են եկեղեցում եւ հոգեոր երաժշտություն են ստեղծել, մասնավորաբար Բախի օրինակի համար։ Սա մի կողմից այս ամբողջ արտահայտական աշխարհը իր 5-600 տարվա պատմության ընթացքով հետևել, պարզել, ճշտել, հետո տեքստը, սա մի նոր իրականություն է, որի մեջ պետք է մտնել եւ հասկանալ, թե որ հեղինակը ռեքվիեմ այս տեքստի, կանոնական տեքստի որ մասն է վերցրել եւ որն է բաց թողել, եւ որն է սրա պատճառը, ինչ տրամանություն է գործում այստեղ, որտեղ քիչ ռեքվիեմներ կան, որտեղ ամբողջ ավանդական այդ տեքստը երգվում է ծայրեծայր, մեծ մասամբ սրանք հապավումներով, որոշ կրճատումներով են երգվում, որոշ մասեր չեն երգվում, եւ որոշ մասեր շատ ավելի կարևորվում են։ Սա կապված է նրա հետ, թե դու ինչին ես նվիրում քո այս ռեքվիեմը, որն է քո ռեքվիեմ գրելու դրդապատճառը, եւ այդ ըստ այդմ դու նախընտրություն ես տալիս տեքստին, սա ամենապարզ, ամենաառաջնային ընտրությունն է։ Հետո պետք է մտնես տեքստի խորքերը, այստեղ արտակարգ հետաքրքիր նույնպես աշխատանք է կուտակված, որ դու պետք է պարզես քեզ համար ամենապարզ բաներից շեշտադրությունը, նախ պետք է ունենաս պարզ շեշտադրական համակարգը լատինական տեքստի իրեն բնական վիճակով, այսինքն ինչպես է արտասանվում սա շեշտադրաբար. Requiem aeternam dona eis domine. Այս շեշտերը դու կտեսնես բոլոր երաժիշտների մոտ, բայց նաև տարօրինակություններ էլ կան։ Օրինակի համար, երկրորդ մասը սովորաբար ռեքվիեմի լինում է Kyrie eleison, հունարեն բարերեն, որոնք տեղ են գտել լատինական տեքստի ընդհանուր հյուսվածքի մեջ։ Տեր ողորմյա նշանակում է,
Kyrie eleison, hunarene. Գտիշտես, եւ գտեսնես, որ ոմանք երկել են Kyrie eleison. Կա երաժիշտ, որ երգում է eleison, ինչպես որ գրելի է eleison, 4 վանկ է դարձնում 3 վանկ. Beethoven-ը արել է 3 վանկ. Ես երկար ժամանակ պետք եղավ ինձ ճշտելու, թե որն է ճիշտը. Ինչեւ ես ինձ համար բարձեցի հունարեն իմացող մի մարդուց, որը հստակ ես տեսա, որ Beethoven-ն է ճիշտ, որտեղ ես կասկածում էի, քանի որ eison. Եվ այս կարգի բաներ դեռ միայն պարզ տեքստի հետ կապված շեշտադրության. Այնուհետև պետք է հասկանալ, թե այս տեքստի առանձին մասերը որտեղից են գալիս, ինչ ծագում ունեն և որ կոնտեքստից են հանված. Եվ ըստ այնը դու կորոշես այդ կոնտեքստից ելնելով ինչպես դա երգել. Նորից եմ ասում, այստեղ թատերական կողմը, արտահայտչական կողմը չափազանց մեծ դեր ունի. Չափազանց մեծ դեր ունի։ Դու գիտեք, թե ինչպես է Մոցարտը երգում Lacrimosa-ն, արցունքը շատ է օրն այն Lacrimosa, այս մասը, ինչպես է երգում Dies Irae-ն, Արդադաստանի օրը, Վերդին օրինակի համար, ինչպես է երգում Kyrie eleison-ը Beethoven-ը իր Messa Solemnis-ում, ահռելի մի պաստառ հնչողական, շատ մեծ երգչախումբ, նվագախումբ, երգեհոն և մեներքիչներ, մի հսկայածավալ կառույց ձայնային, որ աղոթքն է, Տեր ողորմյա։ Գիտեք, ինքան տարբեր, ինքան հարուստ այս արտահայտությունը, հետո պետք է իմանաս, որ Kyrie eleison միտող, Christe eleison, Քրիստոս ողորմյա, երկրորդող, և նորից երրորդող Kyrie eleison, նորից Տեր ողորմյա. Ամբողջ երաժշտական գրականությունը ռեքվիեմների մեջ, այս ես մասնավորապես հիմա կանգառա այս Kyrie eleison-ին, Տեր ողորմյային կանգառա։ Դու տեսնում ես, որ կառուցված է այնպես, որ հսկայական մի մաս, առաջին մասը, միայն աղոտք են անում մարդիկ Kyrie eleison ասելով, և հետո, երբ երգում են Christe eleison, բոլորովին փոխվում է ամբողջ հնչողությունը, ամբողջ հյուսվածքի ներքին ամբողջ բովանդակությունն է փոխվում, և դառնում է մեծ կոնտրաստ, որպեսի հետո նորից վերադառնանք և ասենք Տեր ողորմյա։ Եվ այս ավանդույթներ կան, որ պետք է բացահայտել, ճանաչել, և եթե չգիտես, սրանք շատ անարմար վիճակի մեջ ես հայտնում, ասեմ ձեզ, որովհետև երգչախումբը, որ դու պիտի գործ ունենաս, վստահ եղեք, որ այս երգչախմբերը մեծ քանակությամբ պատարակներ են երգել, ռեքվիեմներ են երգել, ընդունված բան է սա, պարզ բան է, և ամենանշան բանից պարզվում, որ դու քննության առաջ ես։ Համեմատ դեպս ինձ իմ պարագային այդպես էր, և ես աշակերտի պես այս երգչախմբի հետ նստել մտքով, աշխատել եմ, որ բավարարեմ բոլոր ավանդական և ակադեմիական ավանդույթները, բոլոր։ Հետևաբար այս բաները շատ կարևոր էին պարզել ինձ համար։ Եվ խոսում ենք թատրոնի մասին, ռեքվիեմի հետ կապված թատրոն։ Մի անչափ հետաքրքիր ճանապարհ է անցել այս թատերական արտահայտչականությունը կուտակելու ճանապարհին։ Եթե դուք հիշեք, այս ինչպես է Lacrimosa անում Մոցարտը, արցունքները հատ-հատ իջնելով լարայինները, ինչպես են անում այս
lakrimozan. Աներևա գայլի գեղեցիկ։ Եթե դուք հիշեք Վերդիի Ռեքվիեմի դիեսիրեն, այս զարհուրելի վախը մարդու և մարդկության այս իրականության առաջ, որ Դադաստանն է, ինչպես է ներկայացրել այս թատրոնը, մանավանդ մեծ վարպետը թատրոնի, պետք է ասեմ ձեզ երկուսն էլ անճարեղ վարպետներ են եղել թատրոնի, և Մոցարտը, որի ամենահիմնական ժանրը համարվում է օպերան, անշուշտ նաև մնացածը, բայց հատկապես այս ժանրում Մոցարտը իր լավագույնն է դրսևորել, և հետո ինչպես է Վերդին, որ օպերաների մեծ դրամատուրգ, հսկայական դրամատուրգ եւ գիտեր այս թատերական երաժշտության ամբողջ միջոցներին դիրապետում կատարելապես եւ 50 տարեկում է գրել, վերջին տարիներին է այս ռեքվիեմը արել, ուրեմն տես թե ինչպես է իր ինքը բացահայտում մի նոր թատրոն, բոլորովին նոր մի ուժ այս ամբողջ ժանրի մեջ. Եվ երբ փորձում ես այս ճանապարով ետ գնալ դեպի խորքեր պատմության, տեսնում ես, թե ինչպես է ընկալվում այստեղ այս արտահայտչականություն կոչվածը, ինչքան զուսպ է վերին աստիճանի, ես առաջին ռեքվիեմները, որ լսել եմ հնագույն, ես ապշել եմ և հուզմունքից չեք պատկերացնում, դա ինչ մեծ ապրում է լսել, թե ինչպես 6-7 մաս ռեքվիեմ նույն ջերմությամբ, նույն ոչ բարձրանալ, ոչ իջնել, լուրջ, հավասարակշիռ մի ապրում, որ և աղոթքի, և վախի, և գովքի, սուրբ-սուրբ ասելիս, Աստծուն գովելիս, Սանկտուս, նույն ջերմությունն է, նույն հավասարակշիռ, ու տեսնում ես, որ այսպես է սկսվել արտահայտչականություն կոչվածը, երբ թատրոնը շատ խորքերում է եղել, ի սկզբան է շատ խորքերում, և բնական է դեռ օպերա էլ գոյություն չուներ այդ տարիներին, երբ գոյացավ այս ժանրը, օպերան Մոնտեվերդիի հետ, և այստեղ էլ նոր արտահայտչականություն, հետևաբար անվերջ նվաճվող մի միջոց առավել ժեստերի, ելևեջների, առավել հարուստ ներշնչանք տալու կնդրին, և այս ճանապարը շատ հետաքրքիր է նույնպես, դու պետք է ճանաչես այս ամբողջը, այս զուսպ ռեքվիեմներից, պատարակներից, մինչև այս պայթյուցիկ հզոր ժեստերի, հզոր շարժումների, գիտեք Վերդին Դուբամիրում, երբ որ խաղության շեփոր էր, պետք իրեն դահլիճի երկու կողմերում շեփորներ էր կանգնացրել, նվագախմբից դուրս, որ այնտեղից ազնարարեն այս շեփորների ձայնը. Այդ աստիճան հասցրել էր արդեն թատերականությունը, մտնում էր միջապես համերգասրահ, տարբեր կողմերից հնչյուններ արձակելու. Շատ է դա կիրես ամբողջ ճանապարհը, ինչ է դեղնում 20-րդ դարում ռեքվիեմի հետ, ապշելու բան էլ դա ինքնին, վարպետներ կան, որոնք որ ստեղծեցին մեծ կոթողներ, դրանցից մեկը անշուշտ Բրիտենն է իր պատերազմական ռեքվիեմով, որը առաջի համաշխարհային պատերազմի զոհերին էր նվիրված, և շատ հետաքրքիր սինթեզ է արված այստեղ ռեքվիեմի, պետք է ասեմ ձեզ, որ ռեքվիեմները միայն լատիներեն տեքստով չէ, որ եղել են, կաթոլիկ եկեղեցին էր, որ լատիներենով, բայց բողոքական եկեղեցին, օրինակ, կամ այլ ռեքվիեմների պահանջ ունեցող հեղինակներ արել են ոչ կանոնական տեքստով, այդպիսով ստեղծվել են նաև ռեքվիեմների մի շարք, օրինակ Բրամսի
գերմանական ռեքվիեմը։ Սա բոլորովին կապ չունի լատիներենի հետ, գերմանական տեքստը եւ ավանդական մասերն էլ ոչ մի կապ չունեն ներողություն Բրամսի մասերը ամբողջ կառույցը որևէ կոնկրետ կապ չունի կոնկրետ լատինական ռեքվիեմի հետ։ Այս կարգի ռեքվիեմներ եւս կան հետաքրքիր է բրիտանի արած ռեքվիեմը։ Նա երկու տեքստային երկու ակունքների է դիմել։ Մեկը ավանդական լատինական տեքստին, մյուսը առաջին համաշխարհային պատերազմի զոհ գնացած անգլիացի բանաստեղծների տեքստերն է վերցրել։ Ամբողջ նվագախումբը բաժանված է երկու մասի. Մեծ նվագախումբ և փոքր նվագախումբ։ Դրա առջևը նստած է կամերային նվագախումբը։ Երգչախումբը նույնպես մեծ երգչախումբ, որ շրջապատում է նվագախմբին, և փոքր երգչախումբ, որ նստած է ամջապես կամերային երգչախմբի կողքին։ Եվ այս երկու մեծ հնչողական մարմինները, մեկը որպեսի ասի լատիներեն տեքստը, մյուսը որպեսի ասի անգլիացի բանաստեղծների տեքստերով երգի։ Այսպիսի անսովոր հետաքրքրություն ներկայացնող մեծ ռեքվիեմ է արել Բրիտենը, պետք է ասեմ ձեզ, որ Շոստակովիչը շատ էր սիրում այս ռեքվիեմը և հաճախ իր հետ ամառանոց էր տանում իր ուսանողներին, իր ընկերներին ներկայացնելու։ Պետք է ասեմ, որ Բրիտենը և Շոստակովիչը մտերիմներ էին, Սահել Հավելյալ տեղեկություն, և Շոստակովիչը մեկ անգամ չէ, որ ասել է, թե սա ավելի բարձր ռեքվիեմ է, քան Մոցարտի ռեքվիեմը, ինքն է ասել Բրիտենի մասին, այս ռեքվիեմի մասին, որ ռեքվիեմ, պատերազմական ռեքվիեմ։ Իմ ձեռքին այստեղ կա մի ռեքվիեմ նույնպես 20-րդ դարի ամենահետաքրքիր ռեքվիեմներից մեկն է սա, 4 մասանի Լիգետի ռեքվիեմ։ Ըստ երևույթին սա երևի թե ավանգարդ երաժշտության ամենածայրահեղ արտահայտությունն է այս ժանրում։ Ես դրանից քիչ կա այս կարգի ամբողջությամբ այս խտացվածության, այսպիսի հագեցածության հասած ռեքվիեմներ 4 մաս է, և 4 մասերը ճիշտ այն մասերն են, որոնք որ կենտրոնական մասերն են ռեքվիեմի, 4 ընդամենը 4 մաս. Ինտրոյտուս, Կիրիե էլեյսոն, դիես իրե, և ներողություն, եթե չեմ սխալվում, սեկվենցիան, այո, երորդ մասն է, դիես իրեն է, եթե չեմ սխալվում, Ագնուս դեի, Անյուս դեի, կամին պարադիզում, լակրիմոզան, լակրիմոզան է չորորդ մաս, ներողություն, ահավասիք, մորացել է, պիտի նարացելն էի, լակրիմոզան, մնացածների համար ելք չի գտել, սովորաբար ավարտվում է ռեքվիեմը կամ Իմ պարադիզում դրախտ են խոստանում մահացածին, կամ Ագնուս դեի Գառնաստծո մահացածին ուղելով այս խոսքը, այստեղ դրան չի հասնում բանը, լակրիմոզա։ Ես կուզեի այս մի քանի էջը ես բերել եմ, որպեսի տեսնեք սա, թե ինչ, եթե կարելի է մի քիչ էջերը, լսենք մի քիչ, լսենք Լևոն, անսովոր մռայլության, անսովոր սևության մի ռեքվիեմ է, մենք հենց Սրանովը սկսենք Ստրավինսկիով, չէ, բան, Լիգետի, Լիգետի, այո, այո, դնենք ինչու չէ, սկիզբը էլի, ինչ տարբերություն չէ, հիմա ասեմ, լավ բարձր դիր, որ բոլորը լսվի, հիմա,
12-ն է։ Կիրիեն։ 12-ը։ Այո։ Ուրեմն լիգեթի Կիրիե էլեյսոն մի հատված ամբողջը չէ։ Տեր ողորմյա։ Şunga deniz. Eli kiriye leysin. Giyom de maşu hazar yere karıyor, hazar yere karıyor sana sunuyordu. Çeki. Masa kides var ne? Yot ne? Yot. Mek varken sa Çek mez kompozitör Leoš Janáček Glagolik Padaraki Tervo Ormyan'ı. Սա ինձ ապշեցրել է իր մեկ բառով եթե ասեմ առողջությամբ, աստծուն դիմելու մի առողջ հոգեբանությամբ խնդրանքը շատ անսովոր է, հետաքրքիր է, ասենք, Գոսպոդի պամիլույ, լատին է, սլավոնական է.
Janáček վեց օպերայի հեղինակ է։ Այս իր օպերաները հիմա մեծ հետաքրքրությամբ հետաքրքրություն են շարժում ամբողջ աշխարհում, ամենուրեք են բեմադրվում։ Եվ մի հավասիկ դες տարբեր շրջաններից տարբեր մի փոքր հատված էլ Ստրավինսկու ռեքվիեմը իր վերջին գործն է սա, մեծ ծավալուն գործն է։ Դա է արտակարգ հետաքրքիր գործ է, արտակարգ, բայց պետք է ասեմ ձեզ, որ այստեղ ինքը իր ռեքվիեմը չունի այդ Կիրիե էլեյսոն մասը։ Պետք է մի ուրիշ ուրեմն, եթե հեղինակը մտադրվել է սինթետիկ ժանրի մեջ աշխատել, ոչ մաքուր ռեքվիեմի, այլ մի այլ ժանրի հատկություններն է ներմուծում ռեքվիեմի մեջ, նա պետք է բացատրություն տա, օրինակ, ես ձեզ ասեցի Բրիտենի պարագային ռազմական, պատերազմական ռեքվիեմ, որովհետև մեջը կա նաև անգլիացի պարագա։ Այստեղ ինքը Ստրավինսկին կոչում է ռեքվիեմ կանտիկլիս, զաուպակոյն է մեսը, և ունի երեք նվագախմբային մաս, այս մասերը արտակարգ գեղեցիկ են, պետք ասեմ ձեզ, ուղղակի ինքը ամբողջ ռեքվիեմն է այդ տեսակ չափազանց հարուստ, որը ըստ էության իր, այսպես ասած, այս արտահայտչականության նվազագույն միջոցներով շատ հիշեցնում է ամենահին ռեքվիեմները։ Ստրավինսկին ասում էր, որ իրեն չի հետաքրքրում արտահայտչականությունը, այն, որը բնորոշ է ռոմանտիկ երաժշտությանը, իր համար ինքը պատմում է մի նկարի պատմությունը, թե ինչպես կանգնած են երկուսը, տղամարդը և աղջիկը, և կինը նստած է, տղամարդը կողքից կանգնած, միակ շարժում որ ունի, մարդը ձեռքը բարձրացրել և դրել է, սա ամբողջ արտահայտչականություն է, այս մի շարժումը բավական է, որպեսզի ինքը խոսի մեծ զգացումների, սիրո և այլնի մասին, դա միջնադարյան նկարիչներից մեկի աշխատանքն է, Ստրավինսկին ասում է, այս նկարը իմ գեղագիտության լրիվ արտահայտությունն է, ես աշխատում եմ լինել նվազագույն, բայց ճշգրիտ արտահայտչականության, այդ ժամանակ մենք կլսենք այստեղ 12-ն է կարծեմ, Լևոն Նայիր, 12-ը, ինտրոյտուս, պրելյուդ, այո, սա մի փոքրիկ մաս է, լացի, ինչպես լացն է, և այս կան է այս մասը, այս ռեքվիեմի նկատմամբ ես շատ ուշադիր եմ շատ վաղոց 70-ականներից դեր,
ես Ստրավինսկիս եւ ժողովուրդ այսպես հավաքում ես մտքիդ մեջ տարբեր դարաշրջանների տարբեր մեծ հեղինակությունների ռեքվիեմներ եւ քեզ համար ընտրում ես եւ գալիս է ես մի հարցի մասին եւս խոսեմ այս պարզաբանման հետ կապած որովհետեւ այս ամբողջ այս նախապատվաստական աշխատանքի փուլը ավարտած համար եմ նո ներկայացնեմ ձեզ մի փոքր սխեմատիկ ձևով գիտեք Սանկտուսը Սուրբ Սուրբն է մեր իմացած երբ լսում ես ռեքվիեմների կամ բադարակների սանկտուսները, որ արել են օրինակ գերմանացին, անգլիացին, ֆին այսօրվա հեղինակները, դա որևէ ընդհանրություն չունի հայ մարդու պատկերացրած սանկտուսի հետ, մեր Սուրբ Սուրբը, որ Լուսինեն է երգում, բոլորովին ծորուն, գեղեցիկ, հանդարտ, զգայուն երկեցողություն է այն դեպքում, երբ երկվում է դա ավանդաբար եւ մանավանդ այսօր շատ ավելի ինտենսիվ մեծ ձայներով երբեմն նաեւ չափազանց մեծ ձայներով եւ դու պետք է հասկանաս թե ինչու է դա այդպես որտեղից է գալիս ինչու է այսպեսի մեծ տարբերություն այս Սուրբ Սուրբ ասողների մեջ Եվ երբ որ պարզում ես, թե այս տեքստը որտեղից է գալիս, դու հասկանում ես, որ Լուսինեի երգած Սանկտուսը մի բան է, եւ դրան հետեւելը պետք է շատ արդարացում ունենա։ Շատ պետք է արդարացնես, եթե ես չպարզեի ինձ համար, թե որտեղ է գոյանում այս մյուս սուրբերի այս տեսակը, ես պիտի ընկնեի ամենապես մեր իմացած սուրբ-սուրբի ավանդույթի մեջ և սխալ լինեի։ Ուրեմն, տեսեք թե որտեղից է, Աստվածաշնչի որ հատվածից է առնված այս արտահայտությունը և ինչու է այդպես բարձրաձայն երգվում և դղրդոցով երբեմն։ Ոզ յաթակավորին մահվան դարին դեր է տեսա։ Սա համարվում է Աստվածաշնչի մեջ և առասարակ մարգարեների շարքին ամենամեծ միստիկ ամենաբարձր պատկերը, որ ներկայացված է Սուրբ Սուրբում։ Աստծուն է տեսել Եսայի մարգարեն։ Աստծուն դերը տեսա, որ բարձր ու վերացած աթոռի վրա նստեր էր ու անոր քղանցքը դաջարը գլեցներ, վերի կողմը սերովպները կգայնեին անոր առջև, որոնց ամեն մեկը վեց թևեր ունեին, երկուքով երեսնին կծածկեին, երկուքով ոտքերնին կծածկեին ու երկուքով կթրջեին։ Եվ փոփոխակի կաղաղակեին ու գսեին. Սուրբ, Սուրբ, Սուրբ է զորած Տերը, բոլոր երկիր անոր փառքովը լեցուն է։
հենց այս երկու տոնն է երկվում ռեքվիեմների եւ պատարակների մեջ սուրբ սուրբ եւ բայց ահա ձեզ պատկերը թե որտեղից է գոյանում եւ շարունակությունը եւ աղաղուկին ցայնեն սեմերուն հիմերը շարժեցան ու դունը ձխով լեցվեցավ մեր այս սուրբ սուրբի մեջ ուրիշ մոտեցում է սա իր արդարությունն է պահանջում իր վերլուծությունն է պահանջում ընդ որում երկու սուրբ սուրբերի պարագային եւ եկմալյանի եւ կոմիտասի նույն իրար շատ մոտ են իրար թեև պետք է ասեմ կոմիտասի մոտ մոտեցումն այն է որ ներկայացվում է ոչ այնքան մանրամասերը այս աղաղակների բայց երաժիշտը սովորաբար լսում է նրան առաջնորդող արտահայտչությունը ձայնն է որ տեքստի մեջ կա Կոմիտասը ձայնին չի վստահել կամ այն նյութը որը կոմիտասը վերցրել է ձայնի հետ չի առնչվում առնչվում է այն պատկերի հետ որ միստիկ այս իրականություն այս տեսիլքն է որ տեսել է Տերը Տիրոջը Եվ մնացածը ալևս այս երաշունը, կոմիտասի պատարակի երաշունը ստեղծողին, Մեղեդին ստեղծողին, երկրորդային է եղել։ Բայց ավանդաբար պետք է նկատի ունենալ, որ երաշունը միշտ նկատի ունի այս ձայները։ Եվ նորից ասեմ ձեզ։ Եվ փոփոխագի կաղաղագեին Եվ աղաղագողին ցայնեն սեմերուն հիմերը շարժեցան։ Պատկերացնու՞մ եք։ Եվ այս բաները պետք է իմանալ։ Եթե չգիտես, երկես ինչպես Լուսինե Զաքարյանն էր երգում, եւ գայտնվես մի տեսակ անհասկանալի վիճակում այսօր գոնե։ Արդարացում պիտի գտնես։ Կարճ ասած, նախապատրաստական մեծ աշխատանք է պետք ու որպեսի Ձեռնամուխ լինես այս գործին։ Ես այդ քիչ առաջ ասեցի, որ 10 տարուց ավել աշխատել եմ։ Ես 10 տարուց ավել միայն ուսումնասիրելով չեմ զբաղվել։ Ուրիշ գործեր եմ գրել, ճիշտ է, բայց նաև սկսել եմ ռեքվիեմ մի տարբեր մեկ անգամ, գցել եմ մի կողմ, երկու անգամ, նորից, երեք անգամ, նորից։ Ես ունեմ ռեքվիեմ մասը երեք արդեն մասի հասած, դիես իրեին հասած մասեր, որ նույնպես մեկում նետեցի եւ երբ վերջին այս տարբերակը գոյացավ, ես հասկացա թե ինչն էր ինձ անվերջ անհանգստացնում եւ ստիպում էր ձեր քաշել այս իմ առանձներից։ Ես հասկացա։ Ուրեմն տեսեք, ես երբ չորրորդ տարբերակը գոյացավ, տարբերակը եւ որ հիմա ավարտել եմ արդեն եւ կար ժամանակ հետո Գերմանիայում կհնչի եւ ես գիտեմ որ չհնչած գործի մասին այսքան խոսել են մի բան չի հուսամ կներվի ինձ գործից առաջ այսքան խոսելը Ես ստերեոտիպ այս տարիներին բավական բարձրաձայնել եմ իմ այս ցանկության մասին եւ Գերմանիայում երաժիշտ մտերիմներ ունեմ, որոնց հետ աշխատել եմ եւ սրանք քանիցս ինձ խնդրում էին իրենց համար գրել։ Ես ճիշտ ասած պատրաստ չեմ եղել իրենց հետ աշխատակցելու, բայց մի օր էլ բռնացին, երբ որ եկավ պահանջը իրենց ռեքվիեմ տեսա որ էլ չեմ կարող իրենց պետք է աշխատեմ իրենց հետ ճիշտ տեղից եւ երկու տարի աշխատեցի այս ռեքվիեմի վրա ինչն էր խնդիրը որ ինձ ես տեսա որ կարող եմ անել սա պետք էր հիմնական մի լուծում հիմնական ամենակարևոր առաջնային լուծումը գիտեք ես մեծ լսեցինք այս ձայները, ով ինչպես է աղոթում, ով ինչպես է ասում Տեր ողորմյա,
որ շրջանում ինչպես եւ հայտնվում ես եւ բացի դրանից քո Տեր ողորմյաները կան չէ քո եկեղեցական հոգեոր երաշխիքը կա հայտնվում ես մի իրականության արչեւ որտեղ դու գործ ունես անկասկած որոշ թատերականություն պահանջող նյութի հետ սկո յառարողություն է Սա եկեղեցիներում է արվում եւ դրա համար շատ հաճախ ռեքվիեմները լինում են երեք կազմի երգչախումբ երգեհոն այսքան եկեղեցում է հնչում դա երգչախումբ երգեհոն եւ մի քանի գործիքներ եւս էլի եկեղեցում կարող է լինել նաեւ հեղինակներ կան, որ երբ ունեն այս նախնական ռեքվիեմը, նրանք համերգային կյանք են տալիս եւ մեծ նվագախմբով եւ մեծ երգչախմբի են վերածում նույն նյութը, նույն նյութը։ Ուրեմն սա ծես է, ծիսական երաժշտություն է, ամենամարդկային ամենաբարդ վիճակի հետ կապված, հոգեբանության եւ այլն, գիտեք։ Հիմա ես եթե հայ մարդը մտնում է լատիներեն տեքստի մեջ եւ սկսում է երգել ռեքվիեմ ինքը գալիս է ասելու որ ես յուրացրել եմ ձեր թատրոնը ես գիտեմ ինչպես աղոթել այս բարերով ես գիտեմ ինչպես ողբալ այս բարերով ինչպես վախենալ այս բարերով եւ երբ դու այս փորձն ես անում պարզվում է որ դու մտնում ես մի թատերական իրականություն որը իրականում քոնը չէ քո հիմքերի երաշխիքի մեջ այդ թատրոնը չկա Եվ դու հայտնվում ես շատ վտանգավոր ու ահավոր կեղծ իրավիճակի մեջ, դու խաղում ես մի թատրոն, որը իրենցն է, ուրեմն դու դառնում ես թատրոնի թատրոն խաղացողը, հասկանում եք, դա ինչ ահավոր բան է, ասել, որ ես գիտեմ ինչպես պետք է լաց լինել ձեզ նման, ես էլ եմ սովորել, ու դա այն թատրոնն է, որ ամենամերժելին է, Եթե որ դու ինքդ քո միջի չես, այլ դու նմանակում ես մեկ ուրիշի թատրոնը։ Ամենազարորելի թատրոնն է։ Եթե ես սա հասկացա, ինձ համար իմ ճանապարհը մեծավ մասամբ հարթվեց։ Ես տեսա, որ ես պետք է իմ լեզվով, իմ նախնյաց, իմ ավանդույթների լեզվով ասեմ այս բաները։ Եվ այդ պահին ես տեսա, որ շատ հետաքրքիր եւ շատ բեղմնավոր մի հանգուցակետում եմ հայտնվում։ Ես երգում եմ լատիներեն, ամբողջովին մեր երգեցողությամբ, բայց մեր երգեցողությամբ։ Գիտեք, ես քիչ առաջ հիշեցի լատինամերիկյան ժողովրդական հոգևոր երգերը, արտակարգ հետաքրքիր են։ Ես հիշեցի Կորսիկայի այս բան գիտեք նկարագրիտեր մարդիկ են սրանք իրենց նկարագրով երկված հոգևոր երգը բոլորովին տարբերվում է նույնիսկ լատինական տեքստը եւ երգում են միայն իրենք իրենցն են երգում իրենց հոգեբանությամբ ու դա պետք է ճանաչել մենք ուրեմն այս ամբողջը գալիս է ասելու որ կա նախնականության այս զգացողության մի հավաստի կետ, որը, եթե որից եթե դու խուսափում ես, փախչում ես, ուրեմն դու հայտնվում ես կեղծ իրավիճակում շատ լուրջ մի ժանրի ներսում, որը, էլի ասեմ, այս ծիսակարգի հետ է կապված։ Ես մտածեցի, հապա, եթե ես պետք է երգեմ մեր լեզվով երգիչներս իբրև մարդ, որ հիմա պիտի բեմ բարձրանան։ Անկախ դրանից ինչ ազգեն կատարողները ովքեր են իբրև երաշխիք որ ես գրելու եմ ում անունից եմ գրելու ես տեսա որ իմ պարտներ լինելու գրել այն մարդկանց
այն մարդկանց կողմից, որոնց դիմանկարները կան մեր մանրանկարչության մեջ։ Մեր աստվածաշնչի ձախողները այնքան հետաքրքիր կերպարներ են ստեղծել, կենդանի մարդիկ, և այս կերպարները հաճախ կտեսնես, որ քայլում են մեր փողոցներում, այս հոնքերով սև, կլոր աչքերով աղջիկներ, և առհասարակ ընդհանրությունը շատ մեծ է, այս 12-16-րդ դարերի այս նկարի, այս կերպարների, ուրեմն ես տեսա, որ իրենք են երգողները իմ այս ռեքվիեմի մեջ, այդ պահից սկսյալ ես հայտնվեցի ինձ համար շատ մի բարեբեր իրադրության մեջ, այստեղ այս մարդիկ ամբողջությամբ բացվեցին ինձ համար, իրենց հոգեբանությամբ, իրենց անսովոր վիճակներով, տարօրինակությամբ, իրենց այս նկարների մարդիկ շատ հետաքրքիր մարդիկ են, իրենց, գիտեք, պարադոքսներով, այլաբանությամբ, տարօրինակ պարադոքս, որը հստակ երևում է այս ամբողջի մեջ, ես գիտեք, եթե կիրտ դեմքեր լինեին, այնպես ինչպես սովորենք, ասենք թե նույն ֆրանսական գրքերում տեսնել, դա կներ բոլորովին ուրիշ մարդ, բայց սա իրեն բանահյուսությունը կա, չէ, նույն ժողովրդի, նույն մարդկանց բանահյուսությունը կա, և դու կարող ես հիշել դրանք, հուրին գնաց բանջարի, բանջար չեղավ, խոտ եղավ, խոտի տակին ծիտ եղավ, ծիտը թռավ գերանին, կանաչ խոտը բերանին, հուրից սկսեցինք, հասանք չորս տող հետո աբսուրդ, բայց ինչ շքեղություն, ինչ շքեղ աբսուրդ, հուրին թռավ գերանին, կանաչ խոտը բերանին, ահաքեզ մի հրաշալի շարժում, ֆիլմ է, և առասարակ, առանց պացատրությունների, առանց նրպերանքների, առանց մանրամասնելու, տրամաբանելու, պատճար հետևան կապելու, չկա, այդ ամբողջը, կա հստակ շարքը, որը կարծես թե արդակուստ այդպես պարադոքսալ հատկություն ունի, պարադոքսի հատկություն ունի, այս ինտոնացիաները ես անվերջ փնտրել եմ իմ ռեքվիեմի մեջ, և բացի դրանից շատ կարևորը այդ համամասնությունը ողպալու, և այնպես ողպալ, որ սա այդպես, գիտեք, էժան ներկայացում չլնի, էժան թատրոն չլնի, առողջ մարդու, իսկապես տարապող մարդու, իսկապես մի, դա հետաքրքիր է անչափ, այդ մարդու ճանաչելը, տեսնելը իր ամենավատ վիճակում, դա նման չէ այդ, այսպես կոչված, ինչ ասեմ ձեզ, ընդունված ողպասացությանը, մի տեսակ անսովոր բանկա այս կեցված սրանց հոգեբանության մեջ նաև, դու պետք է կարողանաս այնպես անել, որ ինքը այս տարօրինակ հոգեբանությամբ, որ կարծես թե ոչ էլ ողպում է, կարծես թե, և նվագախումբ այնպես անես մյուս կողմից, որ լրիվ այս իրադրության ներսում լինի, և այս երկուսը միասին ապահովեն մի ամբողջություն, որ թե պահի լրջությունն է իր մեջ պարունակում խորը ապրումը, և թե տարօրինակ արտահայտությունը, մարդկային ծանր ապրումի արտահայտությունը, և դա հեշտությամբ է հասնում այդ բարձունքին, որտեղ այլևս տրամաբանել, այդ պատճար հետևանք կապեր հյուսել, դրանք չեն, տեղին չեն էստեղ, հենց այդ տեղին չեն էլի, այդ ամեն դեպս այդ մարդկանց, այդ կերպարների միջից է, որ նայմ ես, երևի մի երկու բան նվագեմ ձեզ,
բայց շատ մակերեսային են լինել, որտեղ ոչ նվագախումբ է, ոչ երգչախումբ է այստեղ, բարձ դաշնամուրային մի գիծ է, հետն էլ պիտի փորձեմ երգելով ինչ-որ բաներ ձեզ փոխանցել, որպեսի որոշ մասերից